Պարոն Օրիխանյան, բավականին կոշտ պատասխանեցիք պարոն Շարմազանովին, դրամար են կանչել ձեզ այստեղ։ Ինձ չեն կարող կանչել որևէ տեղ, որտեղ ես ինքս չեմ գնա։ Պարոն Շարմազանովը պիտի հայցի ինձանից ներողություն։ Այսքանը, այսքանը, հարցը ուղեք իրեն։ Սիրելի գործընկերներ, ես հասկացա, որ անհրաժեշտություն ունեմ վերանայելու իմ քաղաքական գործունեությունը և իմ պայքարին նոր շունչ հաղորդելու ժողովրդին, ժողովրդի կյանքը կործանողներից ազատելու ուղղությամբ։ Մնացած բոլոր խոսակցությունները այլ հարթության մեջ են։ Ինչ վերաբերում է Շարմազանովին, ես ձեզ արդեն ասացի։ Մնացած հարցերը, մնացած, այսօր տվել եմ օրինակ մեկին, մնացած հարցերը կարող եք ուղղել իրեն։ Իսկ վերահաստատելու եք ձեր դիմումը հրաժարականի։ Այս թեմայի հետ դա կապ չունեցող բան է։ Ես վերանայելու եմ իմ քաղաքական գործունեությունը, դիմումի հետ դա կապ չունի, վերանայելու եմ ռադիկալ պայքարի հարթության տեսանկյունից։ Որ Շարմազանովի կյանքը դժոխքի է արդեն սպառնացել վերածել, ինչ եք անելու, կարևոր փաստեր եք հրապարակելու, ուղղակի հայտարարություններ եք անելու, նրան քննադատելու եք, ինչ ասել է դժոխքի վերածել, ինչ։ Իմ ձևակերպումը ծայրահեղ հստակ է Հայաստանի Հանրապետության, բնակչության բացարձակ մեծամասնության համար։ Վստահ եմ, մարդիկ կիսում են կարծիքս, մնացած մեկնաբանությունները կարող եք ստանալ հանրությունից։ Բայց դուք ամբարգեշտ խոսքերով ելույթ ունեցաք հայուախառը, ինչը քննադատվեց։ Ստում եք, ստում եք, ստում եք, անձնական վիրավորանքը ոչ մի տեղ չի կարող գոյություն ունենալ, անձնական վիրավորանքը պիտի պախարակվի ու դատապարտվի, այդ թվում իմ մերձավորներիս, թիմակիցներիս նկատմամբ որևէ մեկին չի տրվել իրավունք վիրավորանքներ հնչեցնելու։ Եթե այդ վիրավորանքները ուղղորդվում են իշխանական որոշ շրջանակներից, նրանք պիտի կարեն դրա համար պատասխանատվություն։ Ես ուրախ եմ, որ նրանք նյարդայնացած են, ստանալով համարժեք պատասխան։ Այսքան։ Լսեցիք։